The Puppet Theatre was founded on June 1st, 1935. In 1938, it was called after Armenian writer Hovhannes Tumanyan. Մենք միշտ փառատոնների մեջ ենք, մրցանակներ ունենք միշտ, արտավազդներ ենք ստանում, ու հավատացեք, որ գնում ենք փառատոնների տարբեր երկրներ, շատ ավելի բարձր ենք, պատկերացրեք, որ համեմատում ես, տեսնում ես իրանց գործերը, այստեղ են բերում, շատ բարձր մակարդակի վրա է մեր տիկնիկային թատրոնը։ Պատրաստում եմ թատրոնի համար շարժական բեմեր, որը կարող են տանեն գյուղերում օգտագործեն, ռայոններում օգտագործեն, դպրոցներում, մանկապարտեզներում, սա Քանդովի, Հավաքովի բեմ է, որը ես ինքս ստեղծել եմ սա, որպեսզի կարողանան տեղափոխեն եւ ներկայացումներ տան։ Տիկնիկային թատրոնում սկսել եմ աշխատել 2005 թվականից, արդեն 10 տարի է ինչ աշխատում եմ տիկնիկային թատրոնում։ Գործը շատ հետաքրքիր գործ է, նկարիչ տիկնիկագործ եմ ես։ Մի տիկնիկի վրա աշխատում են 4 մասնագետ, ընդհանրապես թվում է, թե տիկնիկը պարզ գործ է, բայց յուրաքանչյուր տիկնիկի պատրաստման համար բավականին մեծ աշխատանք է պահանջվում։ Սկսվում է իհարկե էսքիզից, սկզբում նկարչի աշխատանքն է, նկարչի հեղինակային գործը, եւ հետո արդեն երբ էսքիզները ռեժիսորի կողմից արդեն հավանության են տրվում, նրանից հետո սկսվում է դրա իրականացման աշխատանքները։